Գնամ ասեն բարև ձեզ։ Իսկ ո՞նց եք վերաբերվում այս վանկարկումներին, սրբազան վարչապետ։ Չեմ լսում։ Գոռում են սրբազան վարչապետ։ Չեմ լսում, ասում եմ։ Որ այդ վանկարկումները թիմ ասածը։ Վանկարկումները։ Ես հիմա փոխանցում եմ, գոռում են սրբազան, ստորակետ վարչապետ։ Չեմ լսում։ Ինչի՞ չեք ուզում։ Որովհետև շատ մեծ գայթակղություն կարող է լինել դա։ Հարթակից ձեր անունը հնչեցին, ասացին, որ հաջորդ վարչապետը դուք պետք է լինեք։ Ես եմ խոսել այդ մասին, անշուշտ որ։ Բայց դա երբեք ինձ համար նպատակ, ամբարտավանություն, ակնկալիք, երբեք ինձ համար միջոց չի ասելու, կամ ես կլինեմ, կամ Հայաստանը վարչապետ չի ունենա։ Ինձ համար խոնարհությունը ու սարսափ։ Անակնկալ էր ձեզ համար։ Չէ, անակնկալ չէ, ու սարս համբերեք։ Քանի ջան, բարի տեսանք ձեզ։ Եվ չի ասում։ Անակնկալ չէր ասացի ձեզ համար։ Գիտեք, այսինքն որ